Այսօր մեր հյուրն է հայտնի տիկտոկեր, բլոգեր և դերասանուհի Շուշան Տեր Հովանիսյանը։ Կքննարկենք այն մասին, թե ինչպես է նա հասցնում խնամել և երեխաներին, և միաժամանակ տիկտոկում հոլովակներ տեղադրում։ Շնորհակալություն մեր հրավերին արձագանքելու համար։ Ձեզ եմ շնորհակալ, որ եկաք ու ուզում եք ինձ հարցազրույց վերցնել։ Այո։ Բոլոր ծնողներն էլ ունեն իրենց ցանկությունը և իրենց հիշողությունները կապված մանկության հետ։ Կպատմեք ձեր ընտանիքի մասին և ինչ հիշողություններ ունեք։ Ու ես ինքն լավ մանկություն եմ ունեցել, շատ խիտ, շատ ուրախ, ահավոր սիրված բալիկ եմ եղել, հատկապես պապայի կողմից, որովհետև պապան միշտ երազել է աղջիկերի մասին, ու ես վերջապես ծնվել եմ, իմ եղբայրները շատ մեծ են ինձանից, 15 տարի մեծ են, ու ես տան չարաճճի լկստված երեխան եմ եղել, միշտ, բոլորն են լկստած, շախպերները, ցարածատներս, պապան, մաման, շատ ցենց վառ մանկություն եմ ունեցել, ոչինչ չեն զրկել ծնողներս, հակառակը միշտ ոգևորել են, ամեն ցանկությունս ի կատարեն ածել։ Ինչպես եք ծանոթացել ձեր ամուսնու հետ և ինչու եք նրան անվանում Էդո ձյաձյա։ Ամուսնուս հետ ծանոթության պատմությունը կա իմ ալիքում, ինքը տենց մի քիչ համ կարճ է, համ երկար ենք պատմում, որ շատ երկար թվա, իրականում 4 օր ենք իրար ճանաչել, 4-րդ օրը փախել ենք իրար հետ։ Ինչի եմ Էդո ձյաձյա ասում, ինքը ինձ մեծ է, համ էլ տենց պրիկոլը, ռադիո պրիկոլը, Էդո ձյաձյա, բայց ինչ ասեմ, հո արջուկ չեմ ասել։ Գիտեմ նաև, որ շատ եք սիրում Գյումրին ու նաև այցելում եք Գյումրի, արդյոք կան մտքեր տեղափոխվելու Գյումրի։ Գյումրին շատ եմ սիրում, որովհետև դե նախ ամուսնուս ծննդավայրն է, ամուսինս գյումրեցի է, իմ արյան մեջ էլ կան գյումրեցու արյուն, հայրական կողմս, բնակվել ենտեղ միշտ իհարկե չի լինի, որովհետև աշխատանքն է այստեղ, բայց ցանկություն կա, հա, այնտեղ չնայած ունենք տուն, հայրական տուն է Էդգարի, բայց ես, ինչու՞ չէ, մի փոքրիկ բնակարան ես ձեր կցանկանայի այնտեղ ունենալ, որ դենց մեկ-մեկ գնաս, չնայած հիմա, որ գնում ենք, հայրական տանն ենք մնում, բայց ակոնը մի քիչ, մի տեսակ ուրիշ է, էլի։ Գեղանից տեղափոխվելու որոշումը կայացրել եք մի տարի մի քանի ամիս առաջ, չէ՞։ Ինչու եք այդպիսի որոշում կայացրել և կային արդյոք հանգամանքներ։ Ես ծնվել եմ, կենտրոնում եմ մեծացել, ամուսինս էլ Գյումրու կենտրոնում է հենց ծնվել ու ամբողջ կյանքը ապրել է 20 տարեկանից Երևանում կենտրոնում։ Մենք մեր ամբողջ կյանքը կենտրոնում է կենտրոնացված եղել ու բնակարանել այդտեղ հենց գնեցինք սրտում, բայց փոքր էր բնակարանը։ Մենք արդեն մեծանում էինք, ընտանիք մեծանում էր ու երկու երեխաների 50-40-ի մեջ շատ փոքր էր մեզ համար, որոշեցինք մեծացնել տարածքը, դե քանի որ մենք օլիգարխ չենք կարող հրապարակի կենտրոնում երկարկանի առանձնատուն ձեռք բերել, որոշեցինք ամենամոտ Երևանին կապած ամենամոտ գյուղը ընտրել, այդ ինքն էլ է ուզում փոսա։ Գիտեմ, որ օգտվում եք նաև YouTube հարթակից, ո՞ն եք ավելի շատ նախընտրում TikTok-ը, թե YouTube-ը։ Ամեն հարթակ իր դիտորդն ունի, 3 տեղում եմ իրականում ակտիվ, TikTok, YouTube և Instagram, ամեն տեղ իր տարիքային ցենզումն է, այսինքն հիմնականում TikTok-ում երեխաներ են, չնայած այդպես ինքերդ երեխաներ են, ուղղակի շատ մեծ էր կան իրականում TikTok-ում, բայց հիմնականում այնպես է ստացվում, որ TikTok-ում ինքերդ երեխաներ են, բոլոր տեղերն էլ ակտիվ են տարիքային ծովերը։ Ինչպես եք որոշել բացել TikTok հարթակը և ինչ հնարավորություն է այն ընձեռնում այդ հարթակից օգտվողներին, օրինակ հենց ֆինանսապես, և ինչպես եք միաժամանակ խնամում երեխաներին։ Ուրեմն TikTok հարթակը շատ պատահական եմ բացել, ես դեռ Facebook-ում ունեի բլոգ, այնտեղ էի վարում, հետո ընկերներիցս մեկը ասեց, ինչի՞ չես գալիս TikTok, հետաքրքիր վիդեոներ են այնտեղ նկարում, իսկ քո տեղն է։ Ու շատ պատահական մի հատ վիդեո եմ նկարել, չեմ էլ հիշում, թե ինչ բաներ, մեմեր, ինչ-որ ձայնի տակ, ու միանգամից այդ րոպեին ընկերներս գրում են, բա դու գիտես, որ դու ռեկ ես ընկել, ասում ռեկը ինչ ա, բա ոնց մարդիկ այդքան տանջվում են, որ ռեկ ընկնեն, դու առաջին վիդեոն գցել ես ու ռեկ անկել ու այսքան դիտում ունես, ասեցի լավ, մի հատ էլ գցեմ, հաջորդն է գցեցի, էլի ռեկ ու տենց սկսվեց, սկսեցի անընդհատ նկարել, ինքը նարկոտիկի պես ոնց որ լինել, ինքը թմրանյութն է, նկարում ես այդպես, գումար ես TikTok-ում չեմ աշխատում, արդեն հազար անգամ ասել եմ բոլոր տեղերում, ես գումար TikTok-ով չեմ աշխատում, եթե գումար աշխատելու ձևերը գիտեք, խնդրում եմ ինձ ասեք էլի, որտեղ ինձ պետք է, չեմ աշխատում, չեմ, երեխաների խնամքն էիք ասում, երեխաները արդեն բավականին մեծ են, իրենք իրենց հաս կարողանում են խնամել, թե անգամ
բոլորը զարմանում 7 տարեկանա, իրանք 15 տարեկանա, ինքը մենակով լոգանք անտանում, ինքը հակնվում, ինքը իրան հաց է սարքում քուրիկի հետ, մեծ մասը բավականին տենց հեշտացված է, էլի առավոտները նախաճաշը Անահիտն է սարքում։ Իրանք բավականին այս ընթացքում հասցրեցին մեծանալ, ինձ զբաղվածությունը մեծանալու հետ մեկտեղ, իրանք հասցրեցին մեծանալ։ Իսկ ճիշտ է խավարում հենց անչափահասներին, որ իրանք նույնպես TikTok-ից հավաքում։ Ոչ, ես արդեն բազմիցս ասել եմ, որ TikTok հավելվածը 13+ ինչու հարադրված, որովհետև այնտեղ պետքա լինեն քիչ թե շատ սեռահասունացումն անցած երեխաներ, որովհետև այնտեղ այնպիսի թեմաներ են ներկայացվում, ինքը ասած հարթակա։ Այնտեղ սահմանափակումներ չկա, իսկ ես չեմ կարծում, որ երեխաները այդ տարիքում պատրաստ են ընկալել ողջ ինֆորմացիան, ինչ որ տրվում է TikTok-ում։ Իմ աղջիկը չունի TikTok հավելված, իր հեռախոսի մեջ քաշած, ինքը ունի առանցին TikTok-յան էջ, որը ես եմ վարում, իմ հեռախոսով եմ վարում, ինձ մոտ է, ես 3 account ունեմ ինձ մոտ, մեկը հին բլոկվածը, մեկը իմը, մեկը Անահիտինը, բայց հիմա արդեն ինչքան ժամանակ է չենք վարում, այնտեղ 11000 հետևորդ ունի, բայց չենք վարում, կապված է իրավիճակի հետ երկրում, համել դասերի ու այդպես ստացվեց, որ միգուցե այսօր հանկարծ նկարենք, այդպես էլ, բայց ինքը չկա, չեմ թողնում։ Բայց Անահիտը ուզում է նկարել։ Անահիտը իրան ես եմ նկարում, իրա նկարներն ենք նկարում, ասենք կամ հաջորդ հետաքրքիր մի բան անի նկարենք, բայց որպես այդպեսին, որ պարային բաներ անի, էլ չի անում, ժամանակին տենց մոտ մի 10-15 օր TikTok հավելված քաշեցի իրա մոտ, հետո ինքը սկսեց հարցեր տալ ինձ տարօրինակ, որոնց հարցերի պատասխանը դեռևս ինքը պատրաստ չէր լսել, կապված մարդկանց գենդերային տարբերության հետ, հարցում էր՝ մամա, ինչի՞ է այսպես, էս տղա է, թե աղջիկ է։ Ես որոշեցի, որ դեռ ինքը չի հասունացել դրա համար, բայց ձեզ դու բաժի մեջ մտած։ Ինչ արի։ Բաժի մեջ մտած։ Ձեն է դժաձեի։ Ինչպես են առաջանում TikTok-ում հոլովակներ տեղադրելու ձեր գաղափարները եւ ինչ տեսակի հոլովակներ են սիրում սպառել ձեր հետեւորդները։ Հումորային։ Հումորայինն է հիմնականում ակտուալ ու էսենս կյանքային, այսինքն ոչ նախապես երկար մտածված։ Վիդեոները երբեք երկար չեմ մտածում։ Պատահական, ինչ որ սենց մեկ էլ կյանքային բան ան գալիս, այսօր օրինակ վիդեո եմ մտածել, որ պետք է անեմ էլի տենց կյանքային, այն որ երեխեք շատ լացում են, չէ՞, ու մենք իրենք փոքր ժամանակ որ լացում ենք ինչ որ բանի համար, մաման ֆրումը ասում է, ես որ մեռնեմ, այդքան չես լացի։ Ոնց որ բոլորի մամաների սիրած խոսքերը լինի, այտենց հիմնականում, ընտանեկան այտենց թեման է, մեկ էլ մի հատ վիդեո արագ-արագ նկարեմ, ոչ ինչ որ չգիտեմ, այտեղ մտածում եմ, որ սիրունացնեմ էկրանը կամ ինչ որ բան անեմ, ոչ հատուկ շպարվեմ, երբեք չի եղել մի դեպք, որ ես վիդեոյի համար շպարվեմ հատուկ, եթե իհարկե անցում այն վիդեոներ չի, որտեղ պարտադիր է, որ սենց գեշ դեմքով գալիս ես, մեկ է անցնում ես շպարը, այտենց տրենդեր էլ կան։ Երբեմն լինում են բացասական մեկնաբանություններ TikTok-ում, ինչպես է արձագանքում դրանց եւ ինչ ուժն է ձեզ ստիպում շարունակել։ Երբեմն չեն լինում, իրանք պարտադիր են լինում, իրանք հատուկ ջոկատա տենց հեյթերների, ովքեր որ պատրաստ սպասում են, անկախ նրանից, իրանք անգամ ջոկը, հեյթերների ջոկը։ Իրանք անգամ չեն էլ նայում ինչի մասին է վիդեոն, իրանք զուտ մտնում են վիդեո է սկսել, ված բան գրելու համար։ Ոչ մի կերպ չեմ արձագանքում։ Հիմնականում ցինիզմով եմ արձագանքում, ցինիկ պատասխան եմ տալիս, որից իրանք ավելի շատ են վրդովում, ավելի շատ են վիրավորում, բայց ես չեմ վիրավորվում։ Ոնց կարող ես անցանոթ մարդուց վիրավորվել։ Անցանոթ մարդը չի կարող քեզ վիրավորել, ոչ թե դու ինչ-որ ճանապարհ անցած չլինես այդ մարդուն։ Այդպես։ Բայց հեթերները նաև տարբերվում են, այսինքն միշտ նույն մարդիկ չեն։ Չէ, միշտ նույն մարդիկ չեն, շատ-շատ տարբեր են։ Անգամ ես այն դա գնա։ Անգամ գիտեք ինչ ալի, լինի, բնացրել եմ, որ ձեռագրով խոսելա ոչով, որ կան հետևորդներ, որ իբրև թե շատ են սիրում, գրում են տեքստեր շատ գեղեցիկ բառեր, հաջորդ րոպեին հետ են գրում ուրիշ էջով ու բռնվում են։ Խառնում են, էջերն են խառնում մեկ-մեկ։ Շնորհակալություն այս գեղեցիկ հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Այսքանով ավարտվեց մեր հարցազրույցը, այսօրվա մեր հյուրը հայտնի TikToker, բլոգեր եւ դերասանուհի Շուշան Տեր-Հովանիսյանն էր։ Շնորհակալություն, ձեզ հանդիպում։